Օրենսդրից հետաքն նող լրագրող Հայաստան խմբակցության падգամավորներն են ժամանակավոր դարձել, որ պետական կառավարման մարմիններից իրենց ուզող հարցերի պատասխանները ստանան։ Այսօր ներկայացրեցին Խաչաձև արված հարցումները հատ առ հատ եւ գրեթե միշտ հնչող նույն աբովանդակ պատասխանները պաշտպանության նախարարությունից։ Ձեր հարցումները մեր գործառույթից դուրս են։ 20 թվականի նոեմբերի 9-ի հայտարարությամբ զորքերը կանգնում էին այնտեղ, որտեղ կանգնած էին։ Առաջարկում եմ գրավոր ներկայացնեք, եթե դուք նորից գրեք, նորից նույն պատասխանը մեզանից ստանալուեք։ Իսկ հարցումների բովանդակությունը հստակ էր, ինչ փաստաթղթով կամ ինչպես եղավ, որ ադրբեջանցիները GPS-ով Սյունիքում սահման գծեցին եւ Սյունիքը դարձավ անպաշտպան։ Պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանը գնում է Սյունիք, համայնքապետերին Սյունիքի կանչում է եւ ըստ էության ասում է, որ պետք է Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպել։ Համայնքապետերը ակտիվ հրամատավորվում են, դրանից հետո դեկտեմբերի 17-ին հրաման է գալիս, որ պետք է զորքերը, որոնք մոտ 20 միջև տարբեր հատվածներում 20 կիլոմետր առաջ են եղել այսօրվա ադրբեջանցիների տեղակայման վայրից, ասում են, որ պետք է հետ գանք, երբ տեղի ժողովուրդը համայնքապետերը հարցում են, թե ինչ է նշանակում պետք է հետ գանք, դրանով չեն կարողանալու մեր անվտանգությունն ապահովել եւ մենք պատրաստ ենք ամեն բանի, մենք պատրաստ ենք միջևերջ կանգնելու։ Վաղարշակ Հարությունյանը այսպես իմիջելուց ասում է, դե գնացեք, մենք ձեզ հետ չենք։ Աննա Գրիգորյանը հիշեցնում է Նիկոլ Փաշինյանին ուղված իր կոնկրետ հարցը. Եղել է հայկական զորքերի հետ քաշման հրաման, թե ոչ։ Հրամանը եղել է գրավոր, թե բանավոր, եւ արդյոք այդ հարցը նախապես քննարկվել է անվտանգության խորհրդի նիստում։ Ես երբևէ հրաժարվել եմ, որ ես այդ որոշման պատասխանատուն եմ։ Երբևէ տենց բան եղել, հա՞։ Գրավոր ա եղել, թե բանավոր ա եղել, կոնկրետ ասում եք, նախարարը գրավոր ա տվել, թե բանավոր ա տվել, իրենց ընդհացակարգերով են տալիս հրամանները։ Քննարկում եղել, այո, եղել ա։ Որոշումը կայացվել ա հասցեագրելու համար ձեր հիմա հնչեցվող քննադատությունները, կայացվել ա պատերազմից խուսափելու համար, որովհետև իմ համոզմունքը այն էր, որ եթե այդ որոշումը չկայացվեր, այնտեղ ռազմական գործողություններ էին սկսելու եւ իրոք Սյունիքում մենք ունենալու ենք խնդիրներ։ Ես ձեզ 100 անգամ եւ ասել եմ, ինչի մենք այնտեղ էինք կանգնած։ Մենք դրանից 10 կիլոմետրներ առաջ էինք կանգնած, մենք եկել հասել ենք ցավոք սրտի այդտեղ։ Գայու այդ որոշումը կայացվել է։ Եվ որոշումը կայացվել է նաև այն տրամաբանությամբ, որ բանակցային քննարկումների ընթացքում եղել է ամբռնում, որ մենք 7 շրջաններ, այո, պետք է հանձնենք։ Նիկոլ Փաշինյանը հստակ նաև արձանագրում է, որ զորքերի հետ քաշման հրամանը ինքն է հնչեցրել։ Այնինչ հայտարարում է իշխանությունն ըստ ընդդիմության, միշտ չէ, որ համապատասխանում է իրականությանը։ Գեներալ Արտակ Դավթյանի ստորագրությամբ գրությունը փաստում է, որ 2020 թվականի դեկտեմբերին Սյունիքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները կամավորական խմբերը շուրջ 20 կիլոմետրի ետ են քաշվել Գորիս Կապան ճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը դարձել է Ադրբեջանի տիրապետության տակ գրավոր փաստաթղթի հիման վրա։ Վաղարշակ Հարությունյան, ով ասում էր, մենք ձեզ հետ չենք, ինչպես կարողանում եք Սյունիքի անվտանգությունը ապահովեք, ինքը եւ Սերգեյ Շոյգուն ստորագրել են փաստաթուղթ, որով եւ հետ են քաշվել մեր զորքերը։ Ժողովրդի թիկունքում գաղտնի գործարքներ են իրականացվում նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասով։ Թուրքիայի կողմից նշանակված բանագնացի աշխատանքային փորձն ավելին է, քան Հայաստանի կողմից բանագնաց Ռուբեն Ռուբինյանի տարիքը։ Պատրաստվում է արդյոք ընդդիմությունն իր խորհուրդներով օգնել երիտասարդ եւ անփորձ Ռուբինյանին։ Ինչի շուրջ օգնել Ռուբեն Ռուբինյանի ճամփրուկը բռնել, չգիտեմ, Եվրոպա գնալու տոմսի փողը տալ, թե ինչը։ Ռուբեն Ռուբինյանը միջազգային հարաբերությունների ֆակուլտետում ուսանած ժամանակ, եթե հարցնեք դասախոսներին, իր մոտեցումները կպատկերացնեք։ Կարևոր չէ ինչքան պրոֆեսիոնալ է, կարևորը մեր թիմից եւ լոյալ ինչ որ մեկը լինի։ Օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպանը նշանակվում է մարդ, ով ուղղակի անգլերեն գիտի։ Այս տրամաբանության մեջ էլ Թուրքիայի հետ մեր բանակցությունը նշանակվում է մարդ, ով ենթադրաբար թուրքերեն գիտի։ Ինչ դրական ազդակներ է ստացել Թուրքիան Հայաստանից, ինչու է Հայաստանը շարժվում թուրք-ադրբեջանական տանդեմի օրակարգով, ինչ ճակատագիր է սպասվում Արցախին եւ հայոց ցեղասպանության ճանաչման գործ
գործընթացին, հարցերը մնում են անպատասխան։ Լրջագույն խնդիր ունենք եւ հարցականի տակ է դրված ընդհանրապես Արցախյան հակամարտության հետագա կարգավորումը եւ խաղաղբանակցությունների շարունակականությունը, ինչպես նաեւ այսպես կոչված Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից շարունակաբար հորճորչվող Զանգեզուրի միջանցքը։ Ներքաղաքականի մասին աներևակայելի զուգադիպությամբ ընտրված համայնքապետեր են ձերբակալվում, գերիները դասալիք են անվանվում պետության առաջին դեմքերի կողմից։ Ադրբեջանն էլ միջազգային հարթակում ռազմագերիների փոխարեն պահվող անձինք տերմինն է օգտագործում, ինչն ըստ Աննա Գրիգորյանի անընդունելի է։ Չնայած նրան, որ Ադրբեջանում շարունակում են գտնվել մեր հայ ռազմագերիները, բայց մենք բոլոր ականապատ քարտեզներն արդեն տրամադրել ենք, այս պարագայում մի փոքր դժվար է հասկանալ, թե հայկական կողմը ընդհանրապես ինչ հույսով է բոլորը տրամադրել, երբ մեր բոլոր ռազմագերիները դեռևս չեն վերադարձվել։ Նաև փողոցային պայքարին զուգահեռ խորհրդարանական ընդդիմությունը շարունակում է պահանջել ազգային ժողովի նախագահի եւ գլխավոր դատախազի հրաժարականը։ Գլխավոր դատախազի հրաժարականը պահանջում ենք, որտեւ ասում ենք, քաղաքական հետապնդումներ եք իրականացնել, Արտակ Դավթյանը պետք է պատասխանատվության ենթարկվի այն ապօրինությունների համար, որ թույլ է տվել, Ալեն Սիմոնյանը պետք է պատասխանատվության ենթարկվի իր կարգավիճակը չգիտակցելու եւ այնպիսի արտահայտություններ հնչեցնելու, որոնք դիվանագիտական սկանդալի առիթ են հանդիսանում։ Ընդդիմության երխնդիրն ըստ Գեղամ Մանուկյանի անփոփոխ է, պարտված իշխանությունը պետք է հեռացվի։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լարաբեր։